Հայաստան Եվրամիություն հարաբերությունների տեսանկյունից տարին 2019 թվականը բավական արդյունավետ էր։ Ինչպես հայտնի է, Հայաստանի և Եվրամիության միջև կա ստորագրված համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Այս համաձայնագիրը բավական կարևոր գործիք է կողմերի համար, սակայն ինչպես տեղյակ եք, քանի դեռ տվյալ համաձայնագիրը վավերացված չէ Եվրամիության անդամ բոլոր երկրների կողմից, այն այժմ գտնվում է այսպես ժամանակավոր կիրարկման փուլում, ինչը հնարավորություն է տալիս կիրարկել ըստ էության համաձայնագրի շուրջ 80%-ը։ Այս տարվա հունիսին բավական կարևոր քայլ կատարվեց, մասնավորապես հունիսին Երևանը և Բրյուսելը համաձայնեցին ճանապարհային քարտեզը, ըստ որի պետք է կյանքի կոչվի տվյալ համաձայնագիրը։ Ճանապարհային քարտեզը ըստ էության գործողությունների հաջորդականությունն է ֆիքսում հստակ ժամանակացույցով, թե որ ոլորտում ինչ բարեփոխում պետք է իրականացվի, ինչ ֆինանսավորմամբ, ինչ հերթականությամբ քայլեր պետք է իրականացվեն։ Սա բավական կարևոր այսպես փաստաթուղթ է և բնականաբար տվյալ ճանապարհային քարտեզի ընդունումը և հաստատումը բավական կարևոր են գնահատում նաև եվրոպական կողմի մեր գործընկերները, ինչը բավական կարևոր է։ Հատկանշական է այն հանգամանքը, որ ճանապարհային քարտեզը ունի նաև հստակ ժամանակացույց գործողությունների իրականացման, այսինքն բարեփոխումների այսպես ուշացում, ձգձգում, ըստ էության, եթե չլինեն հանկարծ ինչ-որ չսպասված խնդիրներ, նման այսպես հարցեր չեն առաջանա։ Եվ կարևոր է նաև այն հանգամանքը, որ եվրոպական կողմը բավական բարձր է գնահատում, և նույն եվրոպական կողմից եղան հայտարարություններ, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում և ընդհանրապես տվյալ համաձայնագրի կյանքի կոչման շրջանակներում ձգձգումներ չկան, այսինքն ամեն ինչ ընթանում է այս ժամանակացույցի։ Սա կարևոր արձանագրում է, որովհետև գաղտնիք չէ, որ կան տարբեր շահարկումներ, թե այդ ուղղությամբ դանդաղեցում կա։ Մյուս կարևոր կոմպոնենտը, որը վերաբերում է տվյալ համաձայնագրին, դա համաձայնագրի վավերացման գործընթացն է։ Ինչպես նշեցի, այն դեռևս չի վավերացվել Եվրամիության բոլոր անդամների կողմից, այն վավերացվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, այն վավերացվել է Եվրախորհրդարանի կողմից և շուրջ երկու տասնյակ ԵՄԱ անդամ երկրների կողմից։ Բավական լավ ցուցանիշ է։ Կան հնչում են հայտարարություններ, թե վավերացման գործընթացը դանդաղում է։ Իրականում սրա այս պրոցեսի տեմպերը կարելի է պայմանավորել մի կողմից օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքներով, նախ և առաջ պետք է հաշվի առնել այն հանգամանքը, թե ինչ նրբությունների հետ գործ ունենք վավերացման գործընթացում։ Նախ և առաջ Եվրամիության բոլոր 28 անդամ երկրներում նմանատիպ համաձայնագրերի վավերացումը ունի իր առանձնահատկությունները, այսինքն ընթացակարգերը, ինչ որ հանձնաժողովներով է անցնում, որոշ երկրներում երկ պալատ է խորհրդարանը, առաջին պալատն է վավերացնում, հետո երկրորդ պալատը։ Բացի այդ, տվյալ փաստաթղթերը պետք է տվյալ համաձայնագիրը պետք է թարգմանվի տվյալ երկրի ազգային լեզվով, ինչը կրկին ժամանակատար խնդիր է։ Ավելին, սրան գումարվում է նաև այն հանգամանքը, որ յուրաքանչյուր երկիր ունի սեփական օրակարգը, հետևաբար շատ բարդ է այդ հարցերի համատեքստում առաջ մղել նաև Հայաստանի շահերից բխող Հայաստան-Եվրամիություն նոր համաձայնագրի վավերացման գործընթացը։ Այնուամենայնիվ, այս տարին բավական այսպես հարուստ էր վավերացումների շարքով, մասնավորապես ունեցանք ավելի քան 10 երկրի կողմից վավերացում, ինչը բավական լավ ցուցանիշ է։ Առավել ևս, եթե մենք հաշվենք առնում այնպիսի վավերացումներ այնպիսի երկրների կողմից, ինչպիսիք են Նիդերլանդները, Բելգիան, Մեծ Բրիտանիան, առավել կարևոր Գերմանիան։ Հատկանշական է այն հանգամանք, որ վավերացման գործընթացը մեկնարկել է արդեն Ֆրանսիայում, հաշվի առնելով նույն Գերմանիա և Ֆրանսիայի կշիռը նաև Եվրամիության մասշտաբներով, բնականաբար այս վավերացման գործընթացը բնականաբար իր դրական ազդեցությունը կունենա ընդհանուր տեմպերի վրա։ Սա բավական կարևոր խնդիր է։ Մի նրբություն էլ կցանկանայի շեշտել, ճանապարհային քարտեզը, որ հունիսին վավերացվեց, նա վավերացվել է ոչ թե 80%-ի համար համաձայնագրի, որը այս պահին կիրարկման փուլում է, այլ ողջ համաձայնագրի համար, այսինքն անգամ վավերացումից հետո մենք հստակ գիտենք ըստ ժամանակացույցի, թե այդ մնացյալ 20%-ը ինչպես պետք է կիրարկվի և ին ժամկետներում։ Սա բավական կարևոր հարց է, որը բանակցվել և հաջողությամբ պսակվել է։
Մյուս կարևոր այսպես հակափաստարկը այն պնդումներին, թե իբր գործընթացը ձգձգում է, ուղղակի կարող ենք այսպես զուգահեռներ անցկացնել արևելյան գործընկերության անդամ 3 այլ երկրների կողմից Եվրամիության հետ համաձայնագրերի վավերացման process-ների հետ, խոսքը գնում է մասնավորապես Վրաստանի, Մոլդովայի եւ Ուկրաինայի կողմից ասոցացման համաձայնագրերի վավերացման գործընթացի հետ։ Տեսեք, Մոլդովայի եւ Վրաստանի պարագայում այս գործընթացը տևել է մի փոքր ավել քան 2 տարի, իսկ Ուկրաինայի պարագայում շուրջ 3.5 տարի։ Հայաստանի եւ Եվրամիության միջև համաձայնագրի ստորագրումից անցել է ընդամենը 2 տարի եւ մենք այսօր ունենք ըստ էության բավական լավ ցուցանիշներ վավերացման տեմպերի մակարդակով։ Առավել եւս, եթե հաշվենք առնում, որ ի տարբերություն Հայաստանի, մյուս 3 երկրները հրճակել են Եվրոինտեգրումը որպես արտաքին քաղաքական հիմնական գերակայություն, Հայաստանի պարագայում դա այդպես չէ, այնուամենայնիվ մենք ունենք բավական գոհացուցիչ տեմպեր։ Մյուս կարևոր ոլորտը Հայաստան-Եվրամիության հարաբերությունների համատեքստում, կարծում մենք բավական կարևոր է Հայաստանում ընթացող բարեփոխումներին Եվրամիության աջակցության կարևորությունը։ Եվրամիության աջակցությունը ցուցաբերում դատաիրավական ոլորտի բարեփոխումների գործընթացում, կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում, մարդու իրավունքների պաշտպանության առավել ժողովրդավարական, առավել այսպես կայուն ինստիտուտների զարգացման տեսանկյունից հատկանշական է, որ 2018 թվականին Եվրամիությունը նախատեսել էր Հայաստանի համար 40 միլիոն եվրո, սակայն հաշվի առնելով նաև Հայաստանում բարեփոխումների օրակարգը եւ բարեփոխումների այսպես բավական դրական տեմպերը, Եվրամիությունը որոշում կայացրեց հավելյալ 25 միլիոն եվրո եւս տրամադրել Հայաստանին, ինչը բավական ողջունել է։ Հատկանշական է այն հանգամանքը, որ նույն այսօր հայտնի դարձավ, որ եկող տարվա համար նախատեսվում է 2020 թվականի համար նախատեսվում է 150 միլիոն եվրոյի տրամադրում Եվրամիության կողմից Հայաստանին։ Նման ծավալի օժանդակությունը Հայաստանում բարեփոխումների օրակարգին, որը բնականաբար հիմնված է Հայաստան-Եվրամիություն նոր համաձայնագրի եւ նրանում նախատեսված բարեփոխումների կյանքի կոչման համար, բնականաբար բավական կարևոր աջակցություն է այսօր կառավարության կողմից առաջմղվող բարեփոխումների օրակարգի կյանքի կոչելու տեսանկյունից։ Եվ մեկ այլ հարց էլ, որ կցանկանայի անդրադառնալ, դա վիզային ռեժիմի ազատականացման խնդիրն է։ Տեսեք, բավական կարևոր հանգամանք է, որ Հայաստան-Եվրամիություն նոր համաձայնագրի արկայությունը, բարեփոխումների գործընթացը, որ այսօր ընթանում է Հայաստանում, բավական դրական ֆոն է ստեղծել այս խնդրի առաջմղման համար, եւ հատկանշական է, որ այս տարվա ընթացքում Եվրոպական կողմից բարձր մակարդակով նաև արձանագրվեց, որ Բյուսելը որևէ խնդիր չի տեսնում վիզային ռեժիմի ազատականացման համար, ավելին մարդկանց մոբիլությունը եւ փոխայցերը միմիայն խրախուսել են։ Ըստ էության կարող ենք արձանագրել, որ Եվրամիության կողմից այսպես կանաչ լույս վառվեց այս գործընթացի համար, սակայն գործընթացը պատկերացնելու համար պետք է հստակ արձանագրել, որ այս խնդիրը միայն Եվրամիության այսպես իշխող շրջանակներից կախված չէ, սա սրա համար անհրաժեշտ է նաև Եվրամիության յուրաքանչյուր անդամ երկրի համաձայնությունը տվյալ գործընթացի հետ կապված։ Մի շարք երկրներ Եվրամիության անդամ արդեն իսկ իրենց համաձայնությունը եւ դրական վերաբերմունքն են արտահայտել վիզային ռեժիմի ազատականացման մասով։ Հայկական կողմը տարվա ընթացքում տարբեր երկկողմ այցերի հանդիպումների շրջանակներում ըստ էության հայտարարություններում հստակ տեսանել է, որ հայկական կողմը բարձրացնում է այս հարցը, որպեսզի եվրոպական տարբեր երկրներ իրենց համաձայնությունը տան, ինչը բավական կարևոր է։ Այնուամենայնիվ, այս հարցը պետք է հաշվառնենք, որ ունենք արևելյան գործընկերության անդամ որոշ երկրների բացական փորձը, մասնավորապես նույն Վրաստան, Ուկրաինա, Մոլդովայի պարագայում, երբ նրանք ստացան նրանց դեպքում ազատականացված վիզային ռեժիմը, Եվրամիության համար առաջացան նոր խնդիրներ, մասնավորապես անօրինական միգրացիոն հոսքերի մեծացման տեսքով, եւ Բյուսելը բավական զգայուն է դարձել այս հարցի հետ կապված։ Պաշտոնական Երևանը պնդում է, որ յուրաքանչյուր երկրի պարագայում պետք է հաշվի առնեն տվյալ երկրի առանձնահատկությունները, եւ մյուս երկրների պատճառով, այսպես Հայաստանը չպետք է տուժի։ Ավելին, հաշվի առնելնք նաեւ այն հանգամանքը, որ Հայաստանից դեպի Եվրոպա, Եվրոպայում ապաստան հայցած քաղաքացիների թվի էական անկում եւս ունենք, այսինքն Հայաստանից նշանները եւս բավական դրական են, հետեւաբար բավական կարեւոր է հաշվի առնել հայաստանյան իրողությունները, բարեփոխումների դրական դինամիկան եւ ոչ թե գործընթացը պայմանավորել այլ երկրների բացական փորձով։